Պորտնա եթերում գլխավոր թողարկմամբ մոլորակ լրատվականն է բարև ձեզ։ Եվ այսպես նախորեին վարչապետ Հովիկ Աբրահամյանը աշխատանքային այցով Լոռու մարզում էր, այցի բոլոր մանրամասները ներկայացնում է Անահիտ Կարապետյանը։ Մարզի դեպետ համայնքն է Սմարտ կենտրոնի կառուցման շինաշխատանքներն են ընթանում Հայաստանի Մանուկներ հիմնադրամի ֆինանսավորմամբ տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի կառուցման նպատակով ներդրվելու ավելի քան 3 միլիոն դրամ։ Հիմնադրամի գործադիր տնօրեն Անուշ Եդիգայարյանը կառավարության ղեկավարին ծանոթացնում է Սմարթի հեռանկարներին հարված ու արվելիք ծրագրերից խոսում։ Կենտրոնն ուղղված է լինելու մարզում ինովացիոն ենթակառուցվածքների զարգացմանը նորագույն տեխնոլոգիաների մշակմանը, որոնք ներդրվեն արդյունաբերության տարբեր ճյուղերում։ Առաջի փուլը շինարարության ավարտի նախատեսվում է նոյեմբեր ամսին, նոյեմբերին կավարտվի, նախատեսվում է տեխնոլոգիական կենտրոնում կիրառել, այս Սմարթ կենտրոնում կիրառել նորագույն տեխնոլոգիաները, այսինքն արևային էներգետիկան օգտագործել որպես այլընտրանքային էներգետիկայի աղբյուր, վերամշակման որոշակի բան, այսինքն նորագույն տեխնոլոգիաներով իրենց կոմունալ սպասարկման հարցերը կարող են այդ երկրորդ փուլում արդեն այդ զարգացման ծրագրերը իրականացվեն զուտ այս կենտրոնի սպասարկման, բայց շինարարությունը նախատեսում է ավարտել նոյեմբեր ամսին։ Կառավարության ղեկավարի հաջորդ կանգառը Թումանյան համայնքն է քաղաքապետանի խորհրդակցությունների նորաստեղծ Սմարթ սենյակում, որը ևս հիմնանորոգվել է Մանուկների հիմնադրամի կողմից, Հովիկ Աբրահամյանը խորհրդակցություն անցկացրեց։ Վարչապետին ներկայացվեց համայնքների խոշորացման ծրագրի արդյունքները, վերհանվեցին նաև խնդիրներ։ Այցելության նպատակներից մեկը դա է լինել այ այդ Թումանյան համայնքում, որը խոշորացված է, եւ այնտեղ կա ծրագիր, որ իրականացնելու ենք, նպաստելու ենք կայացմանը այդ խոշորացման։ Եվ ընտրությունները ավարտել են փետրվար ամսին, արդեն նոր համայնքի ղեկավար կանտրված, եւ մոտ 300 միլիոն դրամի մենք աջակցություն ունենք, որը նպաստելու է կայացման խնդիրների լուծմանը։ Իդեպ Թումանյանի քաղաքապետարանում արդեն իսկ իրականացվել են անհրաժեշտ տեխնիկական աշխատանքներ համայնքին միացած բոլոր համայնքների բնակչությանը լավագույն սպասարկելու նպատակով։ Խորհրդակցության ընթացքում բարձրացվեց համայնքի դպրոցի վերանորոգման խնդիրը, եւ կառավարության ղեկավարը տեղում էլ խոստացավ 2017 թվականի պետական բյուջեի ծրագրերի թվում է այն լինելու։ Կվերացվեն նաեւ Թումանյանի մանկապարտեզում հրդեհի պատճառով առաջացած խնդիրները ըստ անհրաժեշտության մանկապարտեզում իրականացվեն շինարարական այլ աշխատանքներ։ Այս տարածաշրջանում մենք լուրջ ծրագրեր ենք նախապատրաստում իրականացնելու, քանի որ նաև տուրիստական առումով սա գայթակղիչ տարածք է, եւ մարզպետի կա նաև հանձնարարական, որպեսզի մշակի ծրագրեր ներկայացնի կառավարության քննարկմանը։ Եվ դա այս տարածաշրջանում մեծ ապագա ունի, եւ մենք նպաստելու ենք նաեւ այդ համաչափ տարածքային զարգացման ուղղությունները, որպեսզի կարողանան ենթակառուցվածքների խնդիրները լուծում տանք, եւ դա դառնա նաեւ գայթակղիչ տուրիստերի համար։ Թեղուտի պղնձամոլիբդենային հանքավայրը հաջորդ կանգառն էր, ներկայացվեց շահագործող Վալեքս խմբի կողմից իրականացված ներդրումային ծրագրերի արդյունքները։ Առաջի երամսակում 57% ուրեմն աճ ունի, եւ դա շատ ողջունել է, եւ ես համոզված եմ, որ այդ աճը նաեւ մինչեւ տարվա վերջ կարտացոլվի, եւ 32.500 տոննա արդեն տվել է խտանույթ, պղինձի, եւ գումարային առումով մոտ 16 միլիարդ արտադրություն է տվել, եւ դա ողջունել է։ Ներկայումս ընկերությունն ունի շուրջ 1200 աշխատող, հիմնականում հարակից Թեղուտ, Շնող եւ Լոռու մարզի այլ համայնքներից։ 2016-ի մարտ ամսվա դրությամբ ընկերության աշխատողների միջին աշխատավարձը կազմել է 352000 դրամ։ 2015 թվականի ընթացքում ընկերության վճարացարկերի ընդհանուր գումարը կազմել է 2.5 միլիարդ դրամ։ Կառավարության ղեկավարը լրագրողների հետ զրույցում նշեց, որ ամեն ինչ արվելու է կառավարության կողմից մարզերի համաչափ տնտեսական զարգացման նպատակով։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Տեպետ, Թումանյան, Թեղուտ։ Շարունակում ենք թողարկումը Լոռի Արցախից հերթական աջակցությունը Արցախին, մանրամասները առաջարկվող նյութում։ Մարզպետի տեղակալ Արսեն Դարփինյանը եւ աշխատակազմի ղեկավարի տեղակալ Վալերի Խաչատրյանը Լոռի Արցախ հանձնախմբի աջակցությունը դարձյալ հասցրել են բարեկամ Մարտակերտ շրջան։ Մարտակերտի վարչական շրջան լոռեցիների կողմից հերթական աջակցությունը եղել է ինչպես սննդի, այնպես էլ վառարանների, լապտերների եւ առաջին անհրաժեշտության պարագաների տեսքով։ Հանձնախումբ աջակցությունը տեղափոխել է ու հանձնել Մարտակերտի զորամասին։ Շնորհակալություն հայտնել մեր բոլոր այդ մարդկանց, ովքեր ցանկություն են հայտնում իրենց եղածի մի մասը
իրենց եղբայրական ժողովրդին հանձնել մեր երկրորդ հանրապետությանը, այստեղ օրերին սատար լինել, հատկապես այս անգամ մենք տարանք ուրեմն կարտոֆիլ 6 տոննա մեզ տրամադրել են, ճիշտն ասած 5-ը մենք տարել ենք, մեկը թողել ենք այստեղ։ Լորեցի ֆերմեր Վրամ Գյուզադյանի տրամադրած 6 տոննա կարտոֆիլից 1 տոննան կտրամադրվի լորեցի երկրապահներին և զոհված տղաների ընտանիքներին։ Սա լինելու է շարունակական օգնություններն անընդհատ լինելու են, ով ինչով կարող է, ոնց կարող է։ Բայց ասենք Լորի Արցախ հանձնախումբը ստեղծվեց նրա համար, որ այդ ամեն ինչը կանոնակարգված լինի, ասենք տանենք այնպիսի բաներ, անդադ մենք կապի մեջ ենք Արցախի վարչապետի հետ, մարզպետը, վարչակազմի Մարտակերտի վարչակազմի ղեկավարի հետ, ասենք տանում ենք այն ինչ իրանց անհրաժեշտ։ Անետ Կարապետյան, Հրաչյա Պապինյան, Մոլորակ, Մարտակերտ, Վանաձոր։Մեր հաջորդ տեսանյութը Մեծավան հավայնքից է, ներկայացնում է Վաչե Մատինյանը։ Մեծավանում ավարտին են մոտենում մշակույթի տանտանիքի վերանորոգման աշխատանքները։ Դրանք սկսվել են 2016-ի փետրվարի 29-ին։ Համայնքի ղեկավարը և ավականին որոշում կայացրեցին վերանորոգել համայնքի մշակույթի տանտանիքը, քանի որ այն մեղմ ասած գտնվում էր վատ վիճակում։ Տեղանքում հիմնականում շատ ուժեղ քամիներն են, որը վնասում է շինությունների տանիքները։ Որոշվեց ավականով մեր ժողովրդով մշակույթի տան աշխատողները որոշեցինք կտուրը հիմնանորոգել։ Ավականի որոշումից հետո հայտարարվեց մրցույթ, որը հաղթեց Երևանի Վահրաձյան շին կազմակերպությունը։ Վերջինս տանիքի հիմնանորոգման համար ծախսել է 12 միլիոն դրամ։ Մեծավան համայնքի ղեկավար Սերոժա Վարդանյանն էլ նշեց, որ կատարված աշխատանքներից գոհ է։ Գործարված է լավ, հիմնանորոգված է լավ, դրա անհրաժեշտությունը խիստ կար։ Ամբողջովին վերակառուցվել է տանիքը, ամբողջովին նորացվել է փայտյա կոնստրուկցիաները։ Կազմակերպության աշխատանքի ղեկավար Վարդան Վերանյանն էլ թվարկում է, թե ինչպիսի աշխատանքներ են կատարվել մինչ օրս։ Նա հավելեց նաև, որ պլանավորվում է աշխատանքներն ավարտել մինչև մայիսի 10-ը։ Սերոժա Վարդանյանը նշեց, որ տանիքի վերանորոգման համար նախատեսվել էր 17 միլիոն դրամ, տնտեսելով 5 միլիոնը պլանավորվում է կաթոցներից վնասված սենյակները կոսմետիկ վերանորոգել։ Այդ 5 միլիոնը կներդնենք շենքի ներքին հարդարման համար։ Սերոժա Վարդանյանը հավաստիացրեց, որ համայնքի մշակույթի տունը իր աշխատանքներում չի թերանում։ Այստեղ հաճախում են համայնքի գրեթե բոլոր երեխաները սովորելու երգ, պար, ասմունք, նկարչություն, ինչպես նաև ձեռքի տարբեր աշխատանքներ։ Մշակույթի տանը գործում է նաև համայնքի երեխաներից կազմված թատերական խումբ, որը պարբերաբար ներկայացումներ է ցուցադրում հանդիսատեսին։ Ունենք լավ մասնագետներ, որոնք նույնիսկ միջազգային փառատոնում դիպլոմներ են բերել երկպարի արվեստում, ունենք թատրոն։ Համայնքի ղեկավարը հավելեց նաև, որ վերանորոգումից հետո պետք է մտածեն, թե ինչպես լուծեն մշակույթի տան ջեռոցման հարցը։ Վաչե Մատինյան, Ռոբերտ Աբրահամյան, Մոլորակ, Մեծավան։ Այժմ առաջարկում եմ դիտել 911-ի այսօրվա օրագիրը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային Բրիգադական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կխոսենք 911 օպերատոր Աստղիկ Խորխմազյանի հետ։ Աստղիկ, խնդրեմ ներկայացրեք, քանի հեռախոսազանգ եք ստացել օրվա ընթացքում և կան սպասարկված դեպքեր, թե ոչ։ Նշեմ, որ հերթապահության ընթացքում ստացվել է մոտ 100 հեռախոսազանգ, որպես դեպք գրանցվել է 2 կենցաղային բնույթի ահազանգ, ստացվել է նաև որվա ընթացքում այլ ահազանգեր, որոնք առնչվում էին այլ ծառայությունների հետ, համապատասխանաբար տեղեկատվությունը փոխանցվել է այդ ծառայություններին։ Նշեմ դրանցից ուրեմն մեկը, փաստորեն մոտ 10 օր առաջ կարծակի արդյունքում վնասվել էր Լորուտ գյուղում տեղադրված հեռուստ աշտարակը, որի արդյունքում հարակից գյուղերում հեռուստահալիքներ չէին հեռարձակվում, տեղեկատվությունը փոխանցվել է մարզի համապատասխան բաժին, որտեղից մեզ տեղեկացրեցին, որ արդեն խնդրով զբաղվում են և մոտակա առաջի 2 օրվա ընթացքում խնդիրը կվերացվի։ Իսկ եղանակային փոփոխությունների սպասենք, տեղումներ կլինեն, թե ոչ։ Ըստ օդերութաբանական կայանից ստացված տեղեկատվության համաձայն, կրկին կդիտվեն տեղումներ, առանձին վայրերում սպասվում է նաև կարկուտ, իսկ մայիսի 6-ից 7-ը ընկած ժամանակահատվածում կդիտվի ջերմաստիճանի նվազում 2-ից 3 աստիճանով։ Շնորհակալություն, 911 օրագրի համար այսօր այսքանը։
հիմա անդրադարձ դպրոցական կյանքին առջևում երկու տեսանյութ է։ Ճանաչել զիմաստություն և զխրատ իմանալ զբանս հանճարոյ։ Սուրբ Մեսրոպ Մաշտոցի առաքելությունը ժողովրդին մայրենի լեզվով լուսավորել է հանրությանն ու հայրենիքը քրիստոնեական եկեղեցու և հայոց լեզվի ու հայ մատենագրության միջոցով միավորելը, ժողովրդին ազգային ինքնուրույնությունը պահպանելը։ Հենց այս գաղափարով էլ առաջնորդվում և գործում է Վանաձորի 28-րդ հիմնական դպրոցը, որի առաջին ադասանիսաները կազմակերպել էին ուսումնական տարին ամփոփող միջոցառում՝ հրաժեշտ Տայբեներանին խորագրով։ ուսումնական տարում տարաճանաչ դարձան ևս 24 աշակերտ, դասվար Լիլի Անտոնյանի շնորհիվ։ Երեխաների համար առաջին դասարանի միջոցառումը ամենահիշարժան և տպավորիչ տոներից մեկն է։ Առաջին դասարանի աշակերտները թոթովախոզ լեզվով ներկայացրեցին Այբուբենի ստեղծման պատմությունը Մեսրոպ Մաշտոցի փառապան ծուղին։ Իրենց քաղցր ձայնով ծնողների, ուսուցիչների և աշակերտների համար երգեցին հայրենասիրական երգեր, ասմունքեցին, իսկ միջոցառման ավարտին ներկայացրեցին Հովհաննես Թումանյանի շունն ու կատուն հեքիաթի բեմադրությունը։ Հրաժեշտ Տայբեներանին խորագրով միջոցառման ժամանակ մանկական անկեղծ մթնոլորտ էր։ Երեխաները կենթանացին Այբուբենի բոլոր տառերը և կարծես ամեն մի մանուկ դարձել էր Այբուբենի ոսկեղենիկ մի տառ, որոնք պատմում էին իրենց ստեղծման պատմությունը։ Երեխաները կենթանացել էին նաև Այբեներանի բոլոր հեքիաթների հերոսներին և ստեղծել մի հեքիաթային աշխարհ։ Ներկաները մտողվի տեղափոխվեցին իրենց մանկություն, իրենց մանկական երգերն ու բանաստեղծությունները մեկ առ մեկ հիշեցին։ Միջոցառումը համեմված էր հայրենասիրական ոգով, երեխաները ներկայացրեցին նաև Հայաստանի Հանրապետության խորհրդանիշները, ինչպես նաև քարտեզի վրա հավաքեցին իրենց հայրենիքը։ Դասվար Լիլի Անտոնյանը շնորհավորելով երեխաներին մաղթեց նրանց նորանոր հաջողություններ ուսման մեջ, նշեց նաև, որ կան երեք մայր սրբություններ՝ մայր եկեղեցի, մայր լեզու և մայր հայրենիք։ Դասվարը հորդորեց երեխաներին, որ պետք է ամուր պահել այդ երեք սրբությունները։ Սիրելի աշակերտներ, իմ հրաշք փոքրիկներ, շնորհավորում եմ ձեզ, դուք արդեն գրաճանաչեք, կարող եք կարդալ բազմաթիվ գրքեր ձեր մայրենի լեզվով, բայց ձեր առաջին դասագիրքը երբեք չմոռանաք։ Մանուկների ստացած գիտելիքները վարժ ու անկաշկանդ ելույթը ուսուցչու ամբողջ տարվա քրտնաջան աշխատանքի արդյունքներ, նշեց դպրոցի տնօրեն Ալբերտ Բրուտյանը։ Նա կարևորեց այն փաստը, որ երեխաների մոտ արդեն զարգանում է հայրենասիրական ոգին։ Բրուտյանը երեխաներին մաղթեց անհոգ մանկություն, խաղաղ երկինք և ծեր դեպի ուսումը։ Սիրելի աշակերտներ, այսօր դուք նաև ձեր ծնողների համար շատ հիշարժան օր է, հարկ աստծո այսօր մեր տեխնիկայի դարում սա կդառնա հիշողություն ձեզ համար, դուք կնայեք ձեր տարիքում, մեզ տարիքում ձեր առաջին տարի հանդեսը և ուրախանաք ու բարի հիշողություններ կարտանա։ Միջոցառման ավարտին դպրոցի տնօրենը երեխաներին հանձնեց իրենց առաջին դպրոցական լուսանկարները։ Վաչե Մատինյան, մոլորակ։ Սայաթ Նովայի անվան 10-րդ ավագ դպրոցում ֆիզկուլտուրայի ուսուցիչ Խաչիկ Երեմյանի ջանքերով դպրոցի 7-րդ Ա և Բ դասարանների մասնակցությամբ տեղի ունեցավ Սպորտլանդիա։ Շուրջ 7 մարզաձևերում մրցող երեխաները երկու շաբաթ շարունակ մարզվել են։ 7-րդ դասարանների ընտրությունը պայմանավորված էր այն փաստով, որ էստաֆետային մարզաձևերով մրցումները հիմնականում անց են կացվում ցածր դասարաններում։ Իսկ 7-րդ դասարանը ավագ դպրոցում համարվում է ցածր դասարան, և չնայած այդ փաստին երեխաները ժյուրիի կազմին զարմացրեցին իրենց ճկունությամբ և արագաշարժությամբ։ Լավ էր այն իմաստով, որ երեխաները ձմեռային թմբիրից դուրս եկան և թոթափեցին նաև այս երկարատև հոգնատաճ ուսումնական պրոցեսը։ Լավ էր աշխուժ, առողջ մրցակցություններ, տարբեր մրցաձևերում հաղթողներ եղան, բայց ընդհանուր արդյունքներ ամփոփվեցին հավասար արդյունքով։
եւ երկու թիմերին է շնորհվեց առաջին մրցանակ։ Սպորտը ավելի շատ ոչ թե միայն լինի դասընթացների տեսքով, այսինքն վոլեյբոլ, բասկետբոլ եւ այլն, նաեւ ինչի՞ չէ, էստաֆետաներ եւ այն վարժությունները ներգրավեցինք, որ չկրկնվի, նորություն լինի երեխաների համար։ Սպորտլանդիային իրենց մասնակցությունն ունեցան Վանաձորի պետական մանկավարժական համալսարանի ֆիզկուլտուրայի բաժնի 4-րդ կուրսի ուսանողները, ովքեր իրենց արտադրական պրակտիկան անցնում 10-րդ ավագ դպրոցում։ Այս դպրոցում ֆիզդասիրակություն, մամնակրթություն, առարկայի դասավանդման որակը բարձր մակարդակի վրա է։ Վանաձորի պետական համալսարանը չի սխալվել, որ թիվ 10-րդ դպրոցը ընտրել են որպես պրակտիկայի վայր։ Թեժ պայքարից եւ արդյունքների ամփոփումից միավորների հավասար պայմաններում երկու թիմերն էլ արժանացան պատվոգրերի եւ իրենց հաղթանակը նվիրեցին սահմանին կանգնած հայրենիքի խաղաղությունը հսկող քաջ զինվորներին։ Մեր համար կարևոր չէր հաղթանակն ու հաղթանակը, մեր համար կարևոր էր ուժն ու եռանդը։ Ես մեր դպրոցի եւ դասարանի ամբողջ դասարանի կողմից ուզում եմ մեր հաղթանակը նվիրել սահմանին կանգնած բոլոր զինվորներին։ Անի Հարությունյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա, ցտեսություն։